Բարև ձեզ սիրելի ունկնդիրներ, ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, երազներ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում, ես Երևանում եմ, եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել, եթե չեք կարող այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսահոլովակի միջոցով։ Սիրելիներս, ես այսօր ցանկանում եմ ձեզ կապված Սուրբ Ծնունդի և կապված դիալուսնի հետ շատ կարևոր մի ծիսակարգ նվիրեմ, որով դուք կարող եք այս կախարդական մոգական ուժ ունեցող ժամանակահատվածում, եթե խնդիրներ ունեք ձեր ֆիզիկական մարմնի հետ, ձեր հոգեկան աշխարհի հետ, եթե ունեք ինչ-որ առողջական խնդիրներ, կկարողանաք այդ խնդիրներից ձերբազատվել, բայց որպեսզի դուք այս ծիսակարգի, այս գործողության կախարդական ուժը 100% զգաք ձեր վրա, պետք է անպայման, եթե դուք ինչ-որ սխալ գործողություն եք կատարել, անպայման կարողանաք ներողություն խնդրեք տիեզերական էներգետիկայից, բացի դրանից պետք է այսօրը հատկապես սիրելիներս Սուրբ Ծննդյան օրը անցկացնեք մաքուր էներգետիկայով, հայհոյանքներ չպետք է լինի, վիճաբանություններ, կռիվներ, մարդկանց հանդեպ վատ գործողություններ, հանցագործ մտքեր, հանցագործ գործողություններ, եթե դուք նման գործողություններով մոտենաք այս ծիսակարգին, ընդհանրապես ոչ մի օգուտ չեք ստանա, ընդհակառակը խնդիրներ կունենաք, իսկ եթե մտնեք այս ծիսակարգը կատարեք մաքուր էներգետիկայով, անհնարին է, որ տիեզերական էներգետիկան, աստվածային ուժը ձեզ իր կախարդական ուժը ցույց չտա, պետք է մոտենաք մաքուր էներգետիկայով, նույնիսկ լավ կլինի, որ անպայման ինչ-որ բարեգործություն կատարեք, թեկուզ կարող է և 7 մուրացկանի գումար նվիրեք, 7 մարդու համար, եթե նույնիսկ մուրացկան էլ չեն, ուղղակի մարդիկ են տեսնում եք, որ խնդիրներ ունեք, այդ 7 անձնավորության համար ինչ-որ նվեր կնել, կոնֆետ կնել, քաղցրեղեն կնել, 7 մարդու համար, անպայման կատարեք այդ բարեգործությունը և երբ որ ցանկանում եք արդեն քնել, այսօր գիշեր, հունվարի 6-ի գիշերը և 7-ի լույս գիշերը կատարեք այդ գործողությունը նախքան քնելը, սիրելիներս, պահեք ձեր ձեռքերը, ափերը, ոնց որ թե լվացվում եք, պատկերացրեք, որ լվացվում եք աստվածային լույսով, աստվածային էներգետիկայով, ընդհանրապես աստվածային էներգետիկան ինքը ամենակարող էներգետիկան է, ամենակարող լույսն է, ամենաբուժիչ լույսն է, բոլոր տեսակի դեղերից, բոլոր տեսակի բուժման պրոցեդուրաներից ամենաուժեղ զորություն ունեցողը դա աստվածային լույսն ու աստվածային էներգետիկան է, և երբ որ քնում եք սիրելիներս, ձեռքերի ափերը այսպես շպելով ասեք, մաքրվում եմ աստվածային լույսով, մարմնական ցավերից, հոգևոր ցավերից, խնդիրներից, 7 անգամ մաքրվում եմ մարմնական ցավերից, հոգևոր ցավերից, խնդիրներից, մաքրվում եմ մարմնական ցավերից, հոգևոր ցավերից, խնդիրներից, մաքրվում եմ մարմնական ցավերից, հոգևոր ցավերից, խնդիրներից, 7 անգամ կատարում եք և ասում եք ամեն, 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 և ինչ որ խնդիր ունեք,
տագնապներ, վախեր, առողջական խնդիրներ եւ մարմնական եւ հոգեվոր եւ երբ որ ինչ-որ խնդիրներ, այդ բոլոր խնդիրները, վախերը աստվածային ուժով մաքրվում են։ Այս ժամանակահատվածի էներգետիկան ինքը շատ ուժեղ էներգետիկա է, բայց մոտեցեք մաքուր ձևով, առանց վիճաբանությունների, այսօրը պետք է հասկացնեք, առանց կռիվների, առանց վիճաբանության, եթե դուք ինքներդ մաքուր էներգիայով չմոտենաք, չի կատարվի, դուք աստվածային հրաշքը չեք տեսնի։ Անպայման պետք է ձեր էներգետիկան մաքուր լինի եւ անպայման պետք է 7 մարդուն կամ ողորմություն տաք, կամ նվիրատվություն տաք եւ նոր կատարեք այդ գործողությունը։ Այս կանը սիրելիներս, հաջողություն, ստեսություն։